Իմ Հայաստան համահայկական փառատոնը մեկնարկել է հուլիսի 22-ին Երևանում։ Զարթոնք պարային խումբը մասնակցել է փառատոնի բացմանը, Արցախյան հանդիսատեսին էլ որոշել են ներկայանալ մենահամերգով։ Մասնակից են եղել փառատոնին 60 հոգի անդամներով եւ նախկինից արդեն ծրագրված, իհարկե պարոն Կարեն Գևորքյանի առաջարկով, մեր մանկավարժական պարարվեստի համալսարանի տնօրենի առաջարկով որոշեցինք, որ Արցախում ծրագիր մենահամերգ ունենանք։ Ծրագրում հայկական եւ տարբեր ազգերի դասական պարեր, Արցախյան համերգում գերակշռողը հայրենասիրական ազգային նոտան է, պարային կատարումները ուղեկցվում են ասմունքով։ Հասուկ հասկերի շող նարնջագույն ու 6 տարերի խավարի վրա դրոշ երագույն։ Այսօրվա մենահամերգը ուղղակի մեր խմբի ծրագիրն է, որը կազմակերպեցինք եւ երևի թե մեր զարթոնքի, ասենք, ծրագիրների այս միջոցառումների շարանում ամենից կարևորն է մեր համար, ամենից հաճելին, ամենից ոգևորված ծրագիրն է, որ պատրաստ ենք այսօր ներկայացնել։ Բեմում պարողներն իրար են փոխարինում, Թեհրանահայ համայնքի տարբեր սերունդների ներկայացուցիչներ են։ 1989 թվականին ստեղծված Զարթոնք խումբը ամենամեծն է Իրանահայ համայնքում, 147 անդամ ունեն։ Ունենք 147 անդամներ Թեհրանում եւ կարծում եմ ամենաբազմաթիվ, այսինքն թիվով ամենաշատ պարախումբն ենք եւ խորեգրաֆիկ խումբ է մեր խումբը։ Ընդհանրապես զբաղվում ենք տարբեր ազգերի պարերով, դասական աշխատանքով, մեր հիմքը դասական աշխատանքն է ու նաեւ հայկական ազգագրական եւ ինչ որ մեզ հարազատ պարերով։ 27 տարվա պատմություն ունեցող պարային խմբի Արցախյան համերգը կայացավ։ Հանդիսատեսը դահլիճը լքեց Թեհրանի մեր հայրենակիցների հետ շփման բլիցքավորված ու նոր հանդիպման ակնկալիքով։ Մարինե Մկրչյան, Աշոտ Գասպարյան, օր։